2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դրան հաջորդող ժամանակահատվածում կատարված պետական դավաճանության դեպքերով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում ներկա պահին քննվում է 10 քրեական գործ, որպես մեղադրյալը ներգրաված 43 անձ, որոնցից 10-ը գտնվում են կալանքի տակ։ Նույն ժամանակահատվածին վերաբերող պետական դավաճանության դեպքերով հարուցված 3 քրեական գործ 12 անձանց վերաբերյալ ուղարկվել է դատարան, որոնցից 11-ը գտնվում է կալանքի տակ։ Հայաստանի Հանրապետության գլխավոր տվյալխաշությունում ուսումնասիրվել են 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսներին Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության և զինված ուժերի կողմից սանձազերծված ագրեսիվ պատերազմի աղետալի հետևանքներին այս կամ այն չափով հանգեցնելուն վերաբերող, ինչպես նաև հետպատերազմյան շրջանում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պաշտպանունակության դեմ պետական դավաճանության դեպքերով իրականացվող քննության ընթացիկ վիճակը։ Նշվում է, որ պետական դավաճանության վերաբերող վերաբերյալ քննված եւ քննվող քրեական գործերի ուսումնասիրությամբ պարզվել է, որ բոլոր դեպքերում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հայտնվել են ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցների ուշադրության կենտրոնում, նյութական օգուտների դիմաց ընդունել են հատուկ ծառայությունների աշխատակիցների առաջարկը ի վնաս Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության ու արտաքին անվտանգության հանցավոր գործունեություն իրականացնելու զինված ուժերի սպառազինությունների եւ այլ բնույթի տեղեկություններ ձեռք բերելու կամ արդեն իսկ հասանելի դարձած տեղեկատվությունը փոխանցելու վերաբերյալ։ Օտարերկրյա հատուկ ծառայությունների աշխատակիցները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին սկսել են հավաքագրել համացանցային հաղորդակցային միջոցների օգտագործմամբ։ Հավաքագրված Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ շփումները համացանցային դիրույթից բացի երբեմն տեղափոխվել են իրական կյանք։ Առկա փաստական տվյալների համաձայն օտարերկրյա հատուկ ծառայությունների աշխատակիցների եւ հավաքագրված Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջև հանդիպումները կազմակերպվել են հիմնականում Թուրքիայի, Վրաստանի, Մոլդովայի եւ Ուկրաինայի հանրապետություններում։